3 տարի առաջ Լարիսա Եթարյանի ընտանիքը երջանիկ էր, որդի, թոռնիկներ, ծիծաղ կար ընտանիքում։ 2019-ի ապրիլի 7-ին ամեն ինչ փոխվեց։ Որդին Էդգարը զանգ ստացավ, ընկերներ Ֆետի անունով, կանչում էր 4-րդ մասիվի դատարանի շենքի մոտ։ Էդգարը Աբրահամանով երիտասարդի հետ գնացել է նշված վայր, որտեղ ոստիկանության 7 ավտոմեքենա շրջափակել են նրանց, ձեռքերին շղթաներ հագցրել ու տեղափոխել ոստիկանության բաժանմունք։ 7 մեքենա յանի գիպեր հանցագործ էին բռնում, իջնում են, առաջ հերթին հեռախոսը ձեռից վեկալում անջատում են։ Ասում է թող զանգեմ, գոնե մորս զանգեմ, դու իրավունք չունես զանգելու, չպտի զանգես։ Հեռախոսը ձեռից վեկալում են։ Ծեծում են այդտեղ ջարդելով, ծեծելով մցնում են մեքենա, տանում են։ Այդ մեքենա թողում են այդպես փողոցը իրա։ Մայրը պնդում է, ոստիկանության աշխատակիցները նոր-նորքի բաժնում ծեծի են ենթարկել իր տղային։ Ըստ Լարիսա Եթարյանի, ոստիկանները ստիպել են որդուն ցուցմունք տալ, որ օրեր առաջ հարևան շենքում սպանված տարեց կնոջը սպանել են Էդգարի երկու հարևանները։ Մոր խոսքով Էդգարը հրաժարվել է սուտ տեղեկություններ հայտնել, ինչից հետո սկսվել են ոստիկանական խոշտանգումները։ 15 հոգով կանդալներ երեխուս հագցրած հասե ծեծել են։ Ինքը ավարիա է տվել, ոտը երկաթեր դրած, ասելա բանը, տղեք ոտիս մի խփեք, ոտիս մեջ երկաթա, այդտեղ մի հատ Գևորգ ա եղել։ Ասելա որ ոտը տա, ասա այդ ոտը կդրենք։ Մայրը նշում է, կրիստալ տեսակի թմրամիջոց դնելով գրպանը, ոստիկանները սպառնացել են իրենց պահանջով ցուցմունք չտալու դեպքում քրեական պատասխանատվության ենթարկել թմրամիջոց կրելու համար։ Նորմալ չի զգացել, լավ չի զգացել, ասում իմ ձեռը բռնեցի, ինչ որ բան էր, թղթերի տակ ստորագրեցին, բայց չգիտեմ ի՞նչ թղթեր ստորագրեցին։ Ու ասում է վախից, այդ որ քցել են ջեբը, վախից անե քցելա բերանը, որ քցելա բերանը, սրանք խառնվել են իրար, իջացել են, որ տանեն հիվանդանոց։ Ծատինյանի ինքնազգացողությունը վատացել է, ոստիկանության բաժանմունքից նրան նախ տեղափոխել են Սուրբ Գրիգոր Լուսավորիչ, այնուհետև Արմենիա բժշկական կենտրոն։ Ապրիլի 8-ի առավոտյան Էդգար Ծատինյանը մահացել է։ 2019 թվականի ապրիլի 15-ին հատուկ քնչական ծառայությունում քրեական գործ է հարուցվել խոշտանգման հիմքով։ Մինչ մահան Ծատինյանը որոշակի տեղեկատվություն փոխանցել էր ծնողների, իր ընտանիքի անդամներին, եւ այդ ինֆորմացիան մեզ համար հիմք է դարձել, որպեսզի մենք համադրենք գործում եղած ապացույցների հետ։ Մարդուն բռնության են ենթարկում եւ մարդու մոտ հայտնվում է թմրամիջոց, այդ ո՞րց հասնում է թմրամիջոցը ոստիկանության բաժնում։ Եթե դու բերման ես ենթարկում, բնականաբար կուզարկում ես, չէ՞, անցնել, եթե հազիկ իր մոտ է թմրամիջոցը, ուրեմն նշանակում է դու պետք է թմրամիջոցը արգրաված լինես։ Եթե չես արգրավելու հետո, բայց օգտագործման մեջ քանակի մեջ, ուրեմն գերդոզավորման հետևանքով չէ՞ մահացավ, բայց քանակի թմրամիջոցը ո՞նց հայտնվեց։ Դա էլ է, չէ՞, վատ վերաբերմունքի ակնհայտ դեպք։ Հիմա ստիպողաբար են մարդուն բանալ, որ այդ թմրամիջոցը օգտագործի, թե ստեղծել այնպիսի պայմաններ, որ դա ստիպված ա եղել գնալու, բայց բոլոր դեպքում իրա չի նշվում, որ իրա մոտ թմրամիջոց են հայտնաբերել, այդքան մեծ քանակի կամ ընդհանրապես քանակի, հա։ Ապացույց չունենք, որ թմրամիջոցը եղել է իր գրպանում։ Մենք ունենք փաստ, որ այդ թմրամիջոցը հայտնվել է իր ստամոքսում։ Եվ այդ ստամոքսում հայտնվելու հանգամանքը ինչ ճանապարհով է հայտնվել, մենք դրա վերաբերյալ էլ փաստ չունենք։ Հա ունենք ցուցմունքներ, բայց միա կողմանի ոստիկանության կողմից, ոստիկանության աշխատակիցների կողմից տրված միանման ցուցմունքները, հա, վարույթն իրականացնող մամուլի կողմից համապատասխան միջոցներ չեն ձեռնարկվել, որպեսզի արագ կատարվեր այդ քննությունը, որպեսզի պայմաններում հնարավորություն չեն ունենա ոստիկանության աշխատակիցները իր այդ պայմանավորվելու, հա։ Հատուկ քնչական ծառայությունում հարուցված քրեական գործը քննվել է բազմաթիվ թերություններով ու ձգձգումներով, ինչն ազդել է գործի ելքի վրա, հայտարարում է տուժողի իրավահաջորդի ներկայացուցիչ Արայիկ Զալյանը։ Դե գիտեք, դեպքը տեղի ա ունեցել ոստիկանությունում, այսինքն անձը իր թաղամասում, հա, կանգնած բերման է ենթարկվել ոստիկանություն, ոստիկանությունը տեղափոխվել է հիվանդանոց եւ այնուհետեւ մահացել։ Վերցված կրիչը, որը որ մենք մեզ բոլորիս հայտնի էր, DVR կոչվածը, հա, երբ մենք ներկայացանք փորձակնության եւ բացվեց պարկը, որպեսզի փորձագետը զննի, հասկանանք ինչ ա պարունակում տվյալ կրիչը, պարզվեց, որ ինքը կրիչ չի։
Ըստ փաստաբանի Նոր Նորքի բաժինն ունեցել է տեսագրությունների ձայնագրող սարք, սակայն դա փորձաքննության ուղարկելու փոխարեն ուղարկվել է որևէ տեղեկություն եւ տեսագրություն չպարունակող սարք, ինչի մասին հայտնի է դարձել 8 ամիս անց, երբ վաղուց ջնջված են եղել իրական սարքի մեջ գտնվող տեսագրությունները։ Փորձառու քննիչի համար արգրավել կրիչ թե ծրիչ, նրանք երևի թե շատ տարբեր բաներ են։ Մենք հայտարարում ենք, որ այս թվի հանրապետությունը Հաուր պատշաճի, կյանքի իրավունքի և խոշտանգման դեպքով քննություն չի կատարել Գարցատինյանի գործով, այսինքն արդյունավետ քննություն չի կատարել, որը որ կհանգեցներ մեղավորների բացահայտման և պատշաճ պատժի նշանակման։ Քրեական գործի մեջ բավարար ապացույցներ կային, որպեսզի մեղադրանք առաջադրեն, մենք նման կարծիք չունենք, մենք չենք կարող նապնել, որովհետև քրեական գործի մեջ բացակայում են ապացույցները, թե կոնկրետ ով է կատարել, ինչ է կատարել։ Մենք ասում ենք, որ քրեական գործում առկային հետևյալ խնդիրները, այսինքն այն բերման ենթարկված ՎԿ-ն, ով ենթարկվել էր բերման Ծատինյանի հետ, հայտարարել էր, դիմել էր բուժ ծառայության և հայտարարել էր, որ ոստիկանությունն իրենց հետ է ենթարկել, դա մի փաստ, հետո այդ փաստը փոխվեց։ Մենք ունենք փորձագետի եզրակացություն, որը հայտնում էր, որ մարմնական վնասվածքները կարող էր Էդգար Ծատինյանը ստանալ դեպքում նկարագրված հանգամանքներում, այսինքն այնպիսի վնասվածքներ էր, որը որ կարող էր այդ նկարագրված դեպքի հանգամանքներում ստանալ, հա։ Մենք ասում ենք, այն ինչը որ քննության շրջանակներում չի կատարվել, բայց որ ասենք կոնկրետ այսինչ ոստիկանության աշխատակցին պետք է մեղադրանք առաջադրվել, մենք չունենք նման տեղեկատվություն, մենք ինքներս այդ ապացույցները չունենք, որոնք իրականացնող մարմինն էլ այդ ուղղությամբ քննություն չի կատարել։ 2020 թվականի հուլիսի 10-ին որոշում է կայացվել չիրականացնել քրեական հետապնդում և կարճել քրեական գործով վարույթը։ Դեպքի կապակցությամբ ներքին անվտանգության վարչությունում իրականացվել է ծառայողական քննություն։ Ծառայողական քննությունը սկսվել է, երբ քրեական գործը հարուցվել, ծառայողական քննության ընթացքը կասեցվել է մինչև նախաքննության ավարտը։ Եվ նախաքննության ավարտից հետո, նկատի ունենալով, որ ոստիկանության ծառայողների առարկում հանցագործության հանցակազմ չկա, ավարտվել է ծառայողական քննությունը։ Դատախազությունը 2020 թվականի օգոստոսի 5-ի որոշմամբ մերժել է Զալյանի բողոքը։ Եթե փաստաբանը պնդում է, որ Ծատինյանի գործում կան բազմաթիվ խախտումներ, այս պարագայում ինչ հիմքով է դատախազությունը մերժել փաստաբանի բողոքը։ Դատախազությունից հայտնում են, նախաքննության ընթացքում վարույթն իրականացնող մարմնի կողմից նյութական և դատավարական օրենքի պահանջների խախտում թույլ չի տրվել, իսկ ձեռքբերված տվյալները բավարար են եղել քրեական հետապնդում չիրականացնելու և գործով վարույթը կարճելու մասին որոշում կայացնելու համար, ուստի 2020 թվականի օգոստոսի 5-ի որոշմամբ այն մերժվել է։ Ոչինչ, այսօր մեր խեն չկա, դրա հետ էլ հավասար պատժված չկա, ոչ մեկ չի պատժվել։ Սա հեղափոխությունից հետո առաջի գործերից մեկն էր, հա, որը հենց մեծ աղմուկ հանեց և ցավոք սրտի այդ մարդկային կյանքի, հա, հետ կապված մահվան հետ կապված այս փաստը հերթական անգամ եկավ ապացուցելու դեռ այն ժամանակ, որ իրավապահ մարմինները պետք է արմատական փոփոխության ենթարկվեն։ Պատճառը, որ չի բացահայտում կամ իրավական գնահատական չի տարվում, դա հովանավորում են այդ ենթադրյալ այն մարդկանց ոստիկանության ծառան, որոնք ուղղակի պատասխանատու են այդ հանցավոր գործողությունների մեջ։ Էդգար Ծատենյանի խոշտանգման ապամահվան աղմկահարույց դեպքի ամիսներ անց ազգային ժողովում խոշտանգումների վերաբերյալ հարցը զարմացրել էր վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Այսօր կամ առնվազն հեղափոխությունից հետո էլի ոստիկանությունում մարդ են խոշտանգել։ Որտեղ, ով որտեղ, երբ։ Ով որտեղ, երբ։ Ներպետական բոլորատյանները սպառելուց հետո փաստաբանը դիմել է մարդու իրավունքների Եվրոպական դատարան։ Իսկ ինչ է անում պետությունը։ 2019-ի դեկտեմբերին ազգային ժողովն ընդունեց ոստիկանության մասին օրենքում լրացում փոփոխություն կատարելու մասին նախագիծը, որով նախատեսվում էր տեսաձայնագրող սարքավորումներ տեղադրել ոստիկանության բաժինների հարցաքննության սենյակներում։ Ցավոք սրտի, մեր մշտադիտարկումները ցույց են տալիս, որ շատ քիչ ոստիկանության բաժիններում են տեղադրված տեսաձայնագրող սարքեր, և դրանք հիմնականում լինում են օնլայն ռեժիմով աշխատող։ Եվ մարդ իրանքների պաշտպանը բարձրացնում է այդ խնդիրը, որ
դրանք պետք է լինեն երկաթը պահպանման տեսաձայնագրությունները եւ ոչ միայն օնլայն ռեժիմով դիտարկում այս խնդիրը նաեւ բարձրացրել է փաստաբանը Էդգար Ծատինյանի գործով հա որտեղ չեն կարողացել ֆիքսել նրա մուտքը ճիշտ ժամանակին եւ այլն 2022 թվականի առաջին կիսամյակում ազգային արտադրության ծառայության քննչական դեպարտամենտում չէ առաջին կիսամյակի մասին խոսքը խոշտանգման մասով հիմքով 391 բանը հոդվածով 65 քրեական գործա քննվել, հա, 58 հենց այդ 391-ով։ Ուրեմն այդ 58 գործերից 30-ը վարույթը կարճվել է։ Պատկերացնում եք 58-ից 30-ով քեսից ավելը կարճվել է։ 3-ի վարույթը կասեցվել է, այսինքն հանցագործություն կատարած ուրեմն անձանց շահիտնաբերելու 5 գործեր մնացել են, միացվել են 1 վարույթում, 1 քրեական գործ միայն մեկ քրեական գործա ուղարկվել դատարան այս ընթացքում առաջին կիսամյակում 19 քրեական գործ ուղարկվել է քննչական ենթակայության այսինքն արդյունա 58-ից միայն մի մեղա գործա որ մեղադրական եզակայությամբ ուղարկվել է դատարան սա է արդյունավետության կամ պատասխանատվության ուղղակի ցուցանիշը բազմաթիվ են գործերը կարճելու հիմնականում բացատրությունը բավարար հիմքեր չկան եւ դրա համար մենք ասում ենք որ պատճաչ արձանագրում չի լինում դեպքերի այսինքն նույն տեսաձայնագրությունները չեն պահպանվում մատյաները ճիշտ չեն վարվում բժշկական անձնակազմը զնության չի ենթարկում իսկ մենք մեր ցանկությունը ինչն է որպեսզի դրանք բոլորը լինեն այդ մեխանիզմները այսինքն մեխանիզմները ներդրվեն որոնք կանխարգելեն գործերի խոշտանգումների դեպքերը, վատ վերաբերմունքի դեպքերը եւ դրանով հիստ հնարավոր կլինի ապացուցողական բեռ ունենալ։ Արդյունավետությունը ապահովել դատականության եւ գործերի քննության։ Այդ ուղղությամբ մեծ աշխատանքներ են կատարվում եւ ոստիկանության պետի հանձնարարությունը եւ ղեկավարը մյուս ղեկավարների հանձնարարությունը, որ բոլոր քաղաքացիների նկատմամբ բերման ենթարկված հրավիրված իրականացնեն պատշաճ վերաբերմունք, որպեսզի որևէ մեկի իրավունքը չոտնահարվի, չսահմանափակվի, բայց չեմ կարծում եւ բացառում եմ, որ ոստիկանության բաժնում խոշտանգում իրականացվում է։ Ցավոք սրտի, դեռևս մենք ստանում ենք ահազանգեր, որ վատ վերաբերմունքի են ենթարկվում ազատություն զրկված անձին, ցուցմունք կորզելու նպատակով եւ դրանք շարունակական, այսպես հանդիպող դեպքեր են։ 2021-ի մարտի 24-ին ազգային ժողովն ընդունեց օրենսդրական փաթեթ, որով նախատեսվում է հատուկ քնչական ծառայության լուծարում եւ հակակոռուպցիոն կոմիտեի ստեղծում։ Խոշտանգման վերաբերյալ քրեական գործերի նախաքննության հարցը մնաց օդում կախված։ Այն նախ վերապահվեց ազգային անվտանգության ծառայությանը, հետո քնչական կոմիտեին։ Դատաիրավական բարեփոխումներում ի սկզբանե խոսքը ոչ միայն ոստիկանության բարեփոխում, դատաիրավական բարեփոխումները չէր նախատեսված, որ հատուկ քնչական ծառայությունը պետք է լուծարվի։ Լուծարեցին, առանց որից է բացատրություն տալու։ Եվ ի՞նչ տեղ ունեցավ խոշտանգումների գործելով քննության ճակատագրի հետ։ Օրինակ փոխեցին սկզբին բանը վերահանձնեցին ազգային անվտանգության ծառայության քննչական ոսան, որ մենք իհարկե ասեցին ծախսուկա դա կնայք է ընդհանրացած։ Խնդիրը միայն արդյունք չի, այլ խնդիրն է, որ անկախ չի այդ քննչական մարմինը, որովհետև ինքը ազգային անվտանգության ծառայության ստորաբաժանում է, որի քննիչներ կամ որի աշխատողներ նույնպես խոշտանգման մեջ կարող են, հա, մեղադրվել։ Եթե մենք ունենք մասնագիտացված քնչական մարմին, հատուկ քնչական ծառայությունը եւ խնդրում են այդ խոշտանգման գործերը, ուրեմն այս բայցությունը կնում է քնչական կոմիտեն։ Այսինքն մենք նախկինում, երբ որ գնահատում ենք, որ դա արդեն բարձր շեմ է, հա, մասնագիտացված քնչական խումբ է աշխատում, եւ այն ժամանակ չունենք որևիցե դրական արդյունք, այս բայցությունը ես գնահատել, որ մենք ավելի հետ ենք գնացել այդ գործերի քննության շրջանակում, քան առաջ։ Ինչ կյանք։ Մի րոպե շուտ կուզեմ գնամ հանդիպեմ ես իմ երեխուն, առանց չափազանցության։ Ուղղակի ապրում եմ, նայ լաջի ապրում է, իմ աղջկա համար, իմ թոռների համար, իմ մոր համար։ Կյանքը իմ համար վերացել է, ինչ կյանք։ Շատ էր սիրում իր երեխեքին։ Միշտ երազում էր, որ մեծ դենա իր երեխեքին ինքը մեծացնի, պահի։ Բայց չա։
Ամսի 1-ին իմ ծնունդն էր, սեպտեմբերի 1-ին։ Սիրուն բուկետ եմ վեկալ, գնացել եմ երեխուս հետ ծնունդ եմ արել։ Իրա ծնունդին էլ առավոտ գնում եմ, մինչև 4-5-ը մնում եմ իր մոտ գալիս եմ։ Սենց։ Իմ ամեն ինչ ընդեղ է։ Ամեն առիթներին ես գնում եմ իմ երեխու մոտ, նստում եմ, խոսում եմ, պատմում եմ, ինչ որ միշտ էինք անում, գնում եմ գերեզման, ամեն առիթին հավաքվում են, բայց ես գնում եմ գերեզման։ Իրա մոտ եմ մնում, որ ինքը մենակ չմնա։